Եւ 1000 տարվա հեռանկարը կախված է նաեւ մեր գիտակցման հետ, որ մենք պետք է մեր միջավայրում առանց կողմնակի օգնության ապրելու հնարավորություն ունենանք եւ հմտություն ձեռք բերենք։ Ես ձեզ ուրիշ բան էլ ասեմ։ Օրինակ, տարիներ առաջ, երբ որ մենք ոչ Ադրբեջանի հետ ենք խոսում, ոչ Թուրքիայի հետ ենք խոսում։ Երբ որ մեզ պետք էր Ադրբեջանին ինչ որ բան ասել, մենք երրորդ երկրի միջոցով խաբար էինք ուղարկում։ Եվ երրորդ երկրի միջոցով էլ պատասխան էինք ստանում։ Եվ որոշ ժամանակ անց զգում էինք, որ ինչ որ մի բան են չի։ Հետո հասկացանք, որ ոչ մեր ուղարկած խաբարն է ճիշտ գնում տեղ հասնում, ոչ էլ իրancs տված պատասխանն է գալիս ճիշտ տեղ հասնում։ Ընդ որում, երբեմն չարամիտ, բայց միշտ չի որ չարամիտ, որովհետև կան նրբություններ, որ պրոցեսի մեջ անընդհատ ելնող մարդը գիտի, բայց ով որ 5 րոպե առաջ է եկել, ինքը չի հասկանում նրբությունները եւ ուղերձները փոխանցելիս ծռված, թեքված, դեֆորմացված է ուղարկում։ Եվ հետևաբար մենք որոշել ենք, որ պետք է մեր միջավայրում կարողանանք ինքնուրույն ապրենք։ Մեր հարցերը կարողանանք մաքսիմալ ինքնուրույն լուծենք, դա չի նշանակում, որ մենք սահման ենք դնում եւ բան ենք, մեկուսանում ենք միջազգային հանրությունից։ Ի վերջո խաղաղությունը հաստատվեց օգոստոսի 8-ին Վաշինգտոնում Միացյալ Նահանգների նախագահ Թրամփի աջակցությամբ եւ մասնակցությամբ։ Բայց ժողովուրդ ջան, այդ հնարավոր դարձավ մի պատճառով։ 2025 թվականի մարտի վերջին Հայաստանն ու Ադրբեջանը հայտարարեցին, որ ավարտել են բանակցությունները խաղաղության համաձայնագրի տեքստի շուրջ համաձայնությամբ, այսինքն մենք արդեն համաձայնեցված տեքստ ունեինք, որը պատրաստ էր ստորագրման։ Երկրորդը, դրանից հետո ի՞նչ է տեղի ունեցել։ Դրանից հետո տեղի ունեցել իմ առաջին աշխատանքային այցը Թուրքիա։ Ես գնացել եմ Ստամբուլ եւ խոսել եմ մեր ռազմավարությունների մասին։ Դրանից հետո Աբու Դաբիում տեղի ունեցել հուլիսի 10-ին, տեղի ունեցել Ադրբեջանի հետ մեր երկկողմ հանդիպումը։ Եվ դրանից հետո օգոստոսի 8-ը դարձել է հնարավոր, օգոստոսի 8-ը օդից չի ընկել։ Օգոստոսի 8-ը ի վերջո մեր երկկողմ աշխատանքի եզրափակումն է, կուլմինացիան է։ Իհարկե նախագահ Տրամպի անմիջական մասնակցությունը շատ մեծ եւ էական դեր ունեցավ։ Եվ հետեւաբար, ժողովուրդ ջան, մեր խաղաղությունը, ինչպես 9 ամսեկան խաղաղությունը, 9 ամսեկան երեխայի է նման։ Որ տանը 9 ամսեկան երեխա կա, այդ 9 ամսեկան երեխան այդ ընտանիքի ամենակարևոր անդամն է եւ այդ ընտանիքի ուրախության առիթը։ Ցանկացած 9 ամսեկան երեխա, ինչ պրոբլեմ էլ լինի տանը ընտանիքում, բերկրանք եւ ուրախություն է պատճառում։ Բայց 9 ամսեկան խաղաղությունը 9 ամսեկան երեխայի հետ ունի եւս մեկ ընդհանրություն։ Եթե մենք իրա նկատմամբ խնամք չտանենք, ինքը չի ապրի, չի ապրի պարզապես։